Ես ուրան չէ։ Ես բանը մենք որ պատրաստեցինք, ճիշտն ասած պլանավորում ենք, որ լիներ տրանսատլանտիկ Տիխի океանի համար, էլի։ Բայց ինքը ինչքան նանդեն է կարի, ես չեմ ստեսա, ինչ եմ պատրաստել, իրան եմ պատրաստել։ Ինքը գիտեք ինչ է ասել, սա հայերը օրինակ այսքան էլ հետ էին հարցնում, ինչի ասել, ուժելի հնարավոր չէ, օրինակ ավելի լավ գույնը կարել ներկել, էլ ինչ։ Բայց պատասխանը ինքը շատ պարզ է, չգիտենք, երևի սմալանա, էլի։ Դա։ Հա։ Տեսնենք։ Որ դալիկը գնացել է մեքենան բերի։ Բայց մի հատ պրոբլեմ կա, որ մեքենաները բանալները իմ մոտ է։ Քանի որ շատ ցուրտ է այնտեղ, Տոմեմ չդիմացանք եւ եկանք սուպերիստան։ Դա նանան իր սուպեր դոշակով չդիմացա։ Սուպեր վերմակով։ Վերմակով դոշակով։ Չգիտեմ։ Բարձավ Անդրեյ։ Չորումնում եք ինայ մեջլով։ Դե պատմեք ժողով, ինչ է կատարում ստեղ։ Ինչ պատմեք։ Արմագիդոն դիվոնը։ Արմագիդոն տրինը։ Բայ դելցերի իչովը։ Արմագիդոն վազմշայց։ Նկարոց, հարսում դիչ։ Պիսով։ Պիսով Չիպ։ Oh shit! Ձոր, սա մեր հայկական նավն է։ Ուրիկ, հա, տազ անգլական դիտացուստը։ Oh shit, հա, լսեցի։ Oh shit! Ոչ խայր։ Oh shit! Oh gosh! Oh, son dick! Oh, Սուր լեն ապերատրին, անդանի տակ ծիլավան է ակցրել։ Այսի ռուբոնա, սուր, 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 ես Կիև ապարատով մարդ է, այդ մեջ կան։ Ուրա։ Այն դեմ է, Կիև ապարատով է։ Հա, տեսա, այդև այդ ռուբոնա։ Այնք է էլեկտրիկ ռուբոնա։ Օրա, տորո, սուրի նավը նկարի։ Նավը գնաց։ Ուրարո։ Նավը Nervous! Nice, a ras gonna. Look at some of them. Ահա,
խմել է ուղղակի։ Ապա։ Լավա, դոնելի մի ռապա։ Ռանի մի ռապա։ Էլի, էլի, էլի։ Նաբարի դոնելի։ Էլի դու։ Էլի, էլի։ Это гроза от меня. Спорта. Ну, а вот это так. Ой, горит. Италия, да? Да, да. Jordan Martin de Oala să vă e dreapă cerul ambos proces să cangnele. Prost încă stai în himna din Nelița e proces, dar mă hardu mă încă. Nu am în cigiti, uci ce arată în stoc. În Martin e o clima. Ima votele, votele. Forți? Loga să vă. Loga că nu am cotul mă de. Uzi mă, Barsa stă mai și pe lume. O, ești cald mai în urbanele, nu? Мозг. Это называется система транзитивности формулы. Жушки тянет, внучку, внучки тянет, катер. Катер тянет, матер. Матер тянет, патер. Ач, ач. Без капли мы делаем. Да, да, да. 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 Дерка, дерка. Очень тяжело, мы на лёгкое. Хамик на калу, мы хамик. Суротка на эти были. Не сожди, среда. Я не знаю, кармен чигали. Обективно-то шат да, на какие-то проблемы. Коллекционуми, петки абри, петки арари. Apo! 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 Şam basket. Alan, Alan, al pay, Alan. Mekan.